7 միջոց կոշիկները տհաչոտից ազատելու համար։ Գոյություն ունեն մի քանի պարզ միջոցներ ազատվելու կոշիկների տհաչոտից։ Առաջին՝ սննդի սոդա։ Սոդան, այսպես ասած, կուլ է տալիս վաթոտերը, ինչպես նաև խոնավությունը։ Այդ պատճառով այն կարող է դառնալ հրաշալի միջոց տհաչոտից ազատվելու համար։ Յուրաքանչյուր կոշիկի մեջ 1 ճաշի գթալ սոդա լցրեք և թողեք ամբողջ գիշեր։ Երկրորդ՝ տալկ։ Այն ազդում է նույն կերպ, ինչպես սոդան։ Այն հավաքում է խոնավությունը, ինչպես նաև տհաչոտերը։ Այն ևս պետք է լցնել կոշիկի մեջ և թողնել ողջ գիշեր։ Լավանդա և եղեսպակ, շալֆեյ։ Եղեսպակի մի քանի տերև և լավանդայի մի քանի բողբոջ դրեք կոշիկների մեջ և դրանք մաքուրոթին դրեք։ 4. Նարինջ, կիտրոն կամ գրեյպֆրուտ։ Երբեք դեն մի նետեք նարնջի, կիտրոնի և գրեյպֆրուտի կեղևը։ Ինչպես նախոր դեպքերում, կեղևը պարզապես պետք է դնել կոշիկի մեջ և թողնել ողջ գիշեր։ 5. Թեյի ծառի եթերային յուղ։ Այն կարելի է ձեռք բերել դեղատներում, խանութներում։ Կոշիկներից տհաչոտերը հեռացնելու համար դրա մի կաթիլ լցրեք դրանց մեջ շաբաթվա ընթացքում 2 անգամ։ 7. Հասկանում ենք տհաչոտերի առաջացման պատճառը։ Բոլորին հայտնի է, որ ոտքերի տհաչոտն առաջանում է ոտքերի քրտնելու պատճառով, բայց դուք հավանաբար նկատել եք, որ մի կոշիկ ավելի սուր տհաչոտ է ունենում, իսկ մյուսի դեպքում տհաչոտը գրեթե բացակայում է։ Նշանակում է խնդիրը կոշիկի ներդիրն է։ Դրանցից մեկն ավելի շատ է կլանում տհաչոտը, մյուսը քիչ։ Եթե դուք նկատում եք, որ դժվար է ազատվել որևէ կոշիկի տհաչոտից, ապա փորձեք ներդիրն ավելի հաճախ փոխել։ 7. Ինչպես ապահովել ոտքերի պատշաճի գիենա։ Աշխատեք ողջ օրը չշրջել փակ կոշիկներով։ Տուն հասնելուն պես հանեք կոշիկները։ Պետք է պարբերաբար մաքրել կոշիկները։